Վահագն Ալեքսանյանը դեռ քաղաքական կշիռ պետք է հավաքի, որպեսզի բանավեճի մեջ մտնի մեր ձևով ժողովրդական շարժման համակարգող Նարեկ Կարապետյանի հետ։ Բանավիճելու համար հələ դու պիտի տենց նորմալ քաշ հավաքես, բայց կիլոգրամների նկատի չունեմ, հանկարծ գիտես ինչի նկատի ունեմ, ուրիշ քաշ պիտի հավաքես, որ նոր կարողանաս բանավեճի մասին խոսես։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներին հանգիստ չի տալիս Ալեքսան Ալեքսանյանի վերջին դասը, որից հետո քնում, զարթնում, խոսում են նրանից։ Ամենաակտիվներից է Փաշինյանի համար քաղաքական ծանր հրետանու դերում հայտնված Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Արի ինձ հետ բանավեճ։ Ես ու դու։ Ուզում ես ես ու ծերոնցից 5 հոգի ներառյալ դու։ ՔՊԱ-ականն անպատասխան չի մնում։ Աշակերտն ինչպես կարող է տնօրենի հետ բանավիճի։ Նորմալ չէ, պնդում է մեր ձևով շարժման համակարգող խորհրդի անդամ Ալեքսան Ալեքսանյանը։ Դու ո՞նց ես մտածում, աշակերտը ո՞նց կարա տնօրենի հետ բանավիճի։